Մաշտոցի պողոտան, որ այն ժամանակ Ստալինի պողոտա էր կոչվում, հետո պետք է վերանվանվի Լենինի անվան պողոտա, գլխավոր պողոտան էր համարվում եւ փաստորեն դա նաեւ Երևանը կապում էր ճանապարհային մնացյալ հանգույցների հետ։ Հետագայում Բաղրամյանի անունով կոչված պողոտան, որտեղ պետք է գտնվեին արդեն վարչական կարևոր նշանակություն ունեցող շինությունները, պետք է ճյուղավորվեին հենց այս շենքի մոտից։ Թամանյանը նախատեսում էր, որ հենց Օպերայի շենքի մոտից մինչև հրապարակ, Հանրապետության հրապարակ պետք է կառուցվի Հյուսիսային պողոտան, ճանապարհ, որը միայն հետիոտնային փաստորեն անցման համար պետք է ապահովեր կապը Հանրապետության հրապարակի եւ Օպերայի շենքի միջև։ Եւ այս բոլոր լուծումների մեծ մասը նա ջանացել է հենց իր կենդանության օրոք գոնե մեկնարկի արժանացնել։ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։